Ողջույն, եթերում Մեգա ինֆոն է, հաղորդում այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է։ Աշխարհի հրաշալիքներից մեկն ու երկրագնդի ամենացածրադիր վայրը Մեռյալ ծովն է։ Հենց այս զարմանալի վայրի մասին կպատմենք մեր այսօրվա թողարկման ընթացքում։ Ինչպես է առաջացել և ինչ է իրենից ներկայացնում Մեռյալ ծովը, որոնք են դրա հետ կապված առեղծվածներն ու խորհրդավոր պատմությունները և որտեղից է սկիզբ առնում ջրավազանի սարսափազդու անվանումը, աղաջրի եզակի և բուժիչ հատկությունները։ Մեռյալ ծովի մեկ այլ անսովոր հատկություններից է ասֆալտը։ Այն պարբերաբար ապ է նետում մանր քարեր և սև գույնի նյութի կտորներ, որոնք ասֆալտ են հիշեցնում։ Հնեաբանները հայտնաբերել են ասֆալտով պատված քանդակներ, որոնք պատկանում են նեոլիթի ժամանակաշրջանին։ Հին Եգիպտոսում մումիաներին մշակելիս նույնպես օգտագործում էին ասֆալտ, որը բերում էին Մեռյալ ծովից։ Ժամանակն է բացահայտելու այս վայրը ամբողջությամբ։ Իսրայելի և Հորդանանի սահմանի երկայնքով ձգվում է աշխարհի ամենահետաքրքիր ու առեղծվածային ավազաններից մեկը՝ Մեռյալ ծովը։ Նրա քարքարոտ ափերը ամեն տարի միլիոնավոր զբոսաշրջիկների են գրավում ամբողջ աշխարհից։ Հետաքրքրասեր և պրպտող մարդիկ անպայման ցանկանում են կենդանի տեսնել բնության այս զարմանալի ստեղծագործությունը, ինչպես նաև մտնել ծովի ջուրը, որում հնարավոր չէ խեղդվել։ Ինչպես հայտնի է, Մեռյալ ծովը մեր երկրագնդի ամենաաղի ավազանն է։ Հենց այս քիմիական տարի շնորհիվ է, որ դուք հանգիստ կարող եք պարկել խաղաղ ջրի մակերևույթին և օրինակ ընթերցել ձեր սիրելի ամսագիրը առանց վախենալու, որ կխեղդվեք։ Մեռյալ ծովի խտությունը ուղակի ցնցող է, ավելի քան 270 գրամ աղ 1 լիտր ջրին։ Սա շատ է, հաշվի առնելով, որ բոլոր մնացած աղի ջրային ավազաններում այս թիվը հազվադեպ է գերազանցում 35 գրամը։ Հավանաբար բոլորին հետաքրքրում է, թե որտեղից այս ծովում այդքան աղ։ Իրականում ամեն ինչ շատ հեշտ է։ Մեռյալ ծովը փակ ջրավազան է, այսինքն չի հանդիսանում որևէ օվկիանոսի մաս։ Գետերը և առուները լցվում են ծովը, բայց ջուրը ոչ մի տեղ չի հոսում և մնում է տեղում։ Քանի որ այս գործընթացը շարունակվում է արդեն դարերի վեր, ծովը արդյունքում ձեռք է բերել հատկություններ, որոնք բնորոշ են նրան այսօր։ Աղը կուտակվել է դարերի ընթացքում։ Այս աղիությունը նաև պատճառ է հանդիսանում կենդանիների կյանքի համար ոչ բարենպաստ պայմանների ստեղծման համար։ Ձկներ, ջրիմուռներ և ջրային բույսեր այս ավազանում չկան։ Փոխարենը չնչինքանակությամբ մանրեներ և սնկեր կան։ Ծովը գտնվում է համաշխարհային օվկիանոսի մակերևույթից 400 մետր ցածր։ Իջվածքը նման է խորը վերքի, որն առաջացել է երկրահարթակների բեկվածքում և աստիճանաբար սկսել է լցվել Հորդանան գետի ջրերով։ Համաձայն ավանդույթի այստեղ են գտնվել Սոդոմ և Գոմոր քաղաքները, որոնք ջնջվել են երկրի երեսից։ Մեռյալ ծովը ապշեցնում է իր վայրի գեղեցկությամբ։ Այդ հսկայական ծովը գտնվում է քարքարոտ անապատում։ Շնորհիվ բարձր ճնշման օդի հագեցվածությունը թթվածնով 15%-ով ավելի բարձր է, քան միջերկրական ծովում։ Մեռյալ ծովի ջուրը դառն է, ծանր և յուղոտ։ Դա է պատճառը, որ մարմինը դուրս է մղվում ծովի մակերևույթ։ Այստեղ լողալն արգելվում է, միայն կարելի է զգուշորեն մտնել և պարկել ջրի վրա։ Եթե ջրի կաթիլները պատահաբար ընկնեն աչքերի վրա կամ բերանի մեջ, կարող են այրվածքներ առաջացնել։ Նաև գրգռում են մաշկը։ Ծովի ջուրը գերհագեցած է մագնիումով, բրոմով և յոդով։ Արևը գոլորշիացնում է ծովի ջուրը և ծովի վրա բարձրացնում է աերոզոլի շերտ։ Իսկ եթե դրան նաև հավելենք 400 մետր օդային շերտը, ապա առաջանում է բնական զտիչ։ Այստեղի արևի տակ այրվածքներ ստանալը անխուսափելի է։ Մեռյալ ծովի երկարությունը 67 կիլոմետր է, իսկ լայնությունը 18։ Այն գտնվում է Հորդանանի ռիֆթային հովիտում, և իր գլխավոր մատակարը կարելի է համարել Հորդանանի գետը։ Խորությունը 377 մետր է, ինչի շնորհիվ այն ամենախորը գեր աղի ջրային ավազանն է աշխարհում։ Հիմա հասկանալի է, որ այս ծովն իր եզակի հատկություններով պարզապես կարելի է ամեն կենդանի բանի թշնամի համարել։ Իդեպ հրեական լեզվով այն հենց այդպես էլ կոչվում է՝ Յամհամավետ, ինչը թարգմանաբար նշանակում է ծոց մարդասպան։ Իհարկե կան այս ծովի պակաս վախենալու անվանումներ ևս՝ աղի ծով, արևելյան ծով, արավվա և նույնիսկ ասֆալտե ծով։ Մեռյալ ծովի հետ բազում առեղծվածային պատմություններ կան կապված։ Համաձայն Աստվածաշնչի, այս ծովը Դավիթ թագավորի ապաստանն էր։ Այստեղ էր գտնվում աշխարհում առաջին առողջարարական կենտրոններից մեկը, և այս տարածքը հանդիսանում էր առողջության խնամքի տարատեսակ նյութերի արտահանման աղբյուր։ 1947 թվականին Մեռյալ ծովի ափին գտնված սեպագրերը, որոնք ուսումնասիրել են 6 գիտնական Վատիկանի հսկողության ներքո, վերջապես հայտնի դարձան աշխարհին։ Ժամանակին նրանք երթվել էին չհրապարակել այն, սակայն
գիտնականներից մեկը երթմնազանց եղավ։ Իհարկե սա ավելի շատ առասպել է, քան վերջնականապես հաստատված փաստ, բայց ամեն դեպքում ըստ լուրերի սեպագիրը պատմում է հետևյալը. Հիսուս Քրիստոսը նորից կծնվի 1994 թվականին, 2025 թվականին մարդկության համար կսկսվեն երջանիկ հարյուրամյակներ առանց տնտեսական ճգնաժամերի, մինչև 11991 թվականը, երբ կգա աշխարհի վերջը։ Իսկ Աստծո ընտրյալները նորից կծնվեն այլ մոլորակի վրա, որը նկարագրությամբ հիշեցնում է Մարսը։ 1996 թվականին Ամերիկայի նախագահ կդառնա կին, սպանված նախագահի աղջիկը։ Նկարագրությունից պարզ է, որ խոսքը Կարոլին Քենեդիի մասին է։ Սպիդի դեմ դեղը կստեղծվի աֆրիկյան մի բույսի հյութից։ Սեպագրի պայծառատեսությունների շարքը դեռ շարունակվում է, այնուամենայնիվ մարդկանց մի մասը հակված է դրանց չհավատալուն։ Դրանց ճշմարտացիությունը ստուգելու համար անշուշտ ժամանակ է պետք։ Ծովը ջրի կորուստ չի տալիս, քանի որ գտնվում է շատ ցածր մակարդակում։ Ջուրը պակասում է մերձավոր արևելքի շոգ կլիմայի հետևանքով։ Գոլորշիանալով այն թողնում է աղ և հանքային նյութեր։ Իսկ ջուրը դառնում է թանձր, ինչի հետևանքով հնարավոր է դառնում լողալ առանց ավելորդ ջանքերի, ահա և ամբողջ գաղտնիքը։ Նատրի քլորի մեծ քանակությունը զգալիորեն մեծացնում է ջրի խտությունը, իսկ հետո գործի են անցնում նաև ֆիզիկայի օրենքները, մարդը դուրս է մղվում ջրից շշի խցանի պես։ Այս նույն նատրի քլորի մեջ է նաև ծովի սարսափազդու անվան պատճառը։ Զարմանալի չէ, որ նման աղի ջրում միայն հազվագյուտ միկրոօրգանիզմներ են կենդանի մնում։ Մեռյալ ծովը ուղղակի սպանում է ցանկացած կենդանի օրգանիզմ։ Հետաքրքրական է, թե որտեղից այս ծովին նման ուժ։ Տարիների ընթացքում ջուրը գոլորշիանում է, բայց աղը ոչ։ Հավաքվելով այն ավազանը դարձնում է սարսափելի աղի, ինչի արդյունքում այստեղ չի կարող բնակվել որևէ կենդանի էակ։ Ինչպես տեսնում եք, մեզանից դեռ մի քանի 100 տարի առաջ մարդիկ անգամ առանց հասկանալու ջրի աղիության պատճառները այս ավազանին բավականին տրամաբանական բացատրություն են տվել։ Մեռյալ։ Գաղտնիք չէ, որ Մեռյալ ծովը հայտնի է նաև իր բուժիչ հատկություններով։ Ծովի բուժիչ ցեխերի մասին տեղեկությունները գալիս են դեռ հին ժամանակներից։ Իսկ այն բոկե լողապն աշխարհում միակն է, որտեղ մարդ կարող է զգալ կատարյալ անկշռություն։ Մեռյալ ծովի աղը շատ դառն է, այն նման չէ սովորական կերակրի աղին։ Դրա քիմիական բաղադրությունը բավականին եզակի է, ապացուցված է, որ այն օգնում է ψորիազի, ցելուլիտի, թեփի, մաշկի չորության, ալերգիկ ցաների, մկանային ցավերի, ստրեսի եւ բազում այլ հիվանդությունների բուժման մեջ։ Ասում են նաեւ, որ մեռյալ ծովի աղը անիմաստ է վերցնել, այն հույսով, որ կարելի կլինի այն պահել ու քիչ-քիչ օգտագործել։ Այն կորցնում է իր հրաշալի հատկությունները մթնոլորտային թթվածնի հետ շփման մեջ մտնելուց ընդամենը 2 ժամ անց։ Մեռյալ ծովի աղաջուրը հագուստի վրայից հնարավոր չէ անցկացնել առանց ծոճարի։ Ըստ պաշտոնական տվյալների, մեռյալ ծովի ջրի մեջ իր քիմիական եզակի բաղադրության շնորհիվ լուծված են ավելի քան 50 միլիարդ տոննա քաշով բնական տարեր։ Ավելին, մեռյալ ծովի ջրում առկա տարերի 60%-ը չի հանդիպում այլևս երկրագնդի որևէ այլ ջրավազանում։ Մեռյալ ծովի ջրում պարունակվող նյութերը կան նաև մարդկային օրգանիզմում և հանդիսանում են անհրաժեշտություն կյանքի համար։ Վերքերը եւ քերծվածները մեռյալ ծովում լողանալուց հետո վերականգնվում են զգալիորեն ավելի արագ։ Ճիշտ է, երբ լողում ես, դրանք ուժեղ ցավում են եւ մրմռում։ Սակայն այս գործընթացը շատ օգտակար եւ բուժիչ է։ Եվ բուժվել եւ հանգստանալ մեռյալ ծովում կարելի է ամբողջ տարի, քանի որ ջրի ջերմաստիճանը այստեղ գրեթե չի իջնում +20-ից։ Չպատրաստված զբոսաշրջիկին կամ նրանց, ովքեր առաջին անգամ են ոտք դնելու մեռյալ ծով, խորուրդ չի տրվում ջրում մնալ 10-ից 15 րոպեից ավել։ Առավելագույնը օրը 3 անգամ։ Այստեղ չեք գտնի նաև մեռյալ ծովի ցեխը։ Համենայն դեպս զբոսաշրջիկների համար նախատեսված վայրերում այն չկա։ Այդ պատճառով, այսպես ասած, մեռյալ ցեխը ստիպված կլինեք գնել, եթե հավատում եք դրա երիտասարդացնող և գեղեցկացնող հատկություններին։ Մեռյալ ծովի շրջակայքը մի քանի պատճառներով դարձել է առողջապահության և բժշկության ոլորտում լուրջ հետազոտությունների վայր։ Ջրի քիմիական բաղադրությունը, փոշու և այլ ալերգեն նյութերի շատ քիչ պարունակությունը օդում, ցածր արևային ճառագայթումը և բարձր մթնոլորտային ճնշումը այդ ցածրադիր վայրում, այս բոլոր գործոնները բարենպաստ ազդեցություն են ունենում ցանկացած հիվանդության վրա։ Ինչպես տեսնում ենք, դեռ հարյուրամյակներ առաջ մարդիկ այս վայրին տրամաբանական անվանում են տվել՝ Մեռյալ ծով։ Իր չափսերի շնորհիվ հնում այս լիճը սխալմամբ ծով են անվանել, իսկ դրանում կյանքի բացակայությունը սարսափազդու անվանումների պատճառ է հանդիսացել։ Այսօր ձեզ պատմեցինք ամենահետաքրքիրը Մեռյալ ծովի մասին։ Եթերում Մեգա ինֆոն էր հաղորդում այն ամենի մասին, ինչը ձեզ հետաքրքիր է։ Մի շնորհ հանդիպում։